Հայաստանյան քաղաքական ուժերից ընդդիմադիր ժառանգության ու հայազգային կոնգրեսի եւ ոչ իշխանական բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչներն են կարծում, որ որդու հետ կապված սկանդալային միջադեպից հետո սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Յուրի Վարդանյանը պետք է հրաժարական տա։ Նախարարի որդին Դավիթ Վարդանյանը կարանավորված է, մեղադրվում է առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ ապօրինի պատրաստելու, վերամշակելու, ձեռք բերելու կամ առաքելու եւ թմրամիջոցների մաքսանենգության համար։ Իշխող հանրապետականում ընդդիմադիր դաշնակցությունում միջդեռ Վարդանյանը հրաժարականի անհրաժեշտությունը չեն տեսնում, հայերը որդու համար պատասխանատվություն չպետք է կրի, առավել ևս, երբ մեղքը դեռ ապացուցված չէ։ Եվ հետաքրքրությունը կավարտվի, պարզ կնա։ Երկրորդն էլ իրավական տեսակետից նման խնդիր չի կարող առաջանալ, որովհետև խնդիրը ոչ թե անչափահասին վերաբերում, այլ արդեն կազմավորված անում։ Այդպես որ լինի, յուրաքանչյուր գործի նախարար, որդիներ ունի, բարեկամներ ունի, հարազատներ ունի, ով հանցակատարի, մյուսը պետք է տուժվի։ Յուրի Վարդանյանին ես մինչև մի ճանաչել եմ որպես փառաև սպորտային անցյալ ունեցող անձնավորություն, և այդքանով ես հարգել եմ և հարգում եմ, բայց որպես քաղաքական գործիչ նոր է դիտել այս դաշտը, և որևէ ավելի խորքը գնացող գնահատականներ ես կդժվարանա։ Ընդ որում, իշխող կուսակցությունը ընդգծում է, որ եթե անգամ ապացուցվի Վարդանյանի որդու մեղքը, Սերժ Սարգսյանի կուսակցությունը նրա հրաժարականի հարց չի քննարկի։ Չէ, ձեր կուսակցությունը այդ դեպքում նորից կմնա այն կարծիքին, որ հայրը կապ չունի որդու հետ այս պարագայում։ Իհարկե, այսինքն մարդը եթե անձնագործություն է կատարել, կրիով եմ պատժվում է, դա պատիժ է, այսինքն մի հատ էլ պատժվում է, որ որն էլ է պատժվում, այսինքն արձանագրումը մեկ պատիժ է որոշելու, ոչ թե մի քանի։ Հայտնի գործարար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորած բարգավաճ Հայաստանը, սակայն կատարված է լուրջ միջադեպ է որակում։ Թեև մամուլը տևական ժամանակ է գրում է Ծառուկյան Վարդանյան հակասությունների մասին, այդուամենայնիվ բարգավաճը պնդում է, թե նախարարի հրաժարականի հարցը չեն քննարկել ու մտադիրել չեն։ Վարդանյանն ինքը պետք է որոշի, ասում է ԲՀԿ ներկայացուցիչ Նայարա Զորաբյանն ու միաժամանակ հավելում, որ եթե նմանատիպ իրավիճակում հայտնվեր իրենց կուսակիցներից մեկը, ապա անկասկած նա հրաժարական կտար։ Նախադեպեր եղել են։ Այստեղ միանշանակ է, եթե նման միջադեպ տեղի ունենար այն Պաշտոնյանի հետ, որ առնչվում է, այն Պաշտոնյայի ընտանիքի մերձավորների հետ, որ նողակյորեն առնչվում է բարգավաճ Հայաստան կուսակցությանը, ապա միանշանակ է դիրքորոշումը, որ այդ Պաշտոնյան ինքը կգիտակցեր իր անձնական պատասխանատվությունը և շատ արագ հետևություններ կաներ դրանից։ Այդպես է դրված կարգը մեր կուսակցությունում, և ես դա համարում եմ շատ ճիշտ կարգ։ ԲՀԿ ներկայացուցիչը հիշատակում է ինչպես եվրոպական, այնպես էլ հենց հայկական նախադեպերը։ Հայաստանում հիշենք նախկին երկու նախարարները, Արա Արամյան, Հովիկ Հովեյան, որոնք հրաժարական տվեցին, ովքեր հրաժարական տվեցին իրենց տղաների հետ կապված, շատ ավելի մեղմ, ուրեմն միջադեպերի պատճառով։ Այստեղ խնդիրը գտնվում է բացառապես Յուրի Վարդանյանի որոշման տիրույթում։ Ընդդիմադիր ժառանգություն խմբակցության ղեկավար Զարուհի Պոստանջյանը ևս հրաժարականի կողմնակից է, կարծում է, որ սպորտի և երիտասարդության հարցերի նախարարը հենց բարոյականության սկզբունքից ելնելով պետք է հայտարարի իր հրաժարականի մասին։ Այն հանցագործության մեջ, որի մեջ մեղադրվում է իր որդին, տվյալ պարագայում իհարկե անձը մենք հարգում ենք, նաև անմեղության կանխապարկածը, բայց հաշվի առնելով որ սա իրականություն է, տվյալ պարագայում ես կարծում եմ բարոյական է հենց այո հրաժարական տալը։